Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հունիսի 6-ից 13-ը մարզերում բացառությամբ Շիրակի եւ Լոռու մարզերի բարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 4261 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 64 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ 65 առանց վարորդական իրավունքի վկայականի 1 վարորդ, 10 մեքենա շահագործվել առանց ապա պայմանագրի, 18-ը թաղանթապատված դիմապակիով, 56-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով, 3-ը առանց համարանիշերի, բացի այդ 39 վարորդ տուգանվել է վարելիս ծխելու համար։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։